Հուլիսի 10-ին նոր-նոր քվարչական շրջանում բնակարանային գողության դեպք արձանագրվեց։ Բորյան փողոցի տներից մեկից հափշտակել էին ոսկյա զարդեր։ Ըստ ուժողի իրեն պատճառվել է 900 000 դրամի վնաս։ Տանտիրուհին ընդամենը մի քանի ժամ էր տնից բացակայել ու վերադառնալով տեսել, որ զարդերը չկան։ Անմիջապես դիմել էր ոստիկանություն։ Նոր-նորքի քրեական հետախույզները ծավալուն օպերատիվ միջոցառումների արդյունքում պարզեցին ոչ միայն կատարվածի հանգամանքները, այլև հանցագործությունը կատարած անձի ինքնությունը։ Էջմիածնում ապրող 23-ամյա երիտասարդը հայտնաբերվել հուլիսի 13-ին և մայրաքաղաքի առևտրի կենտրոններից մեկից կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության նոր-նորքի բաժին։ Նա խոստովանել է կատարածը։ Գողոնը հայտնաբերելու միջոցառումները շարունակվում են, կատարվում է քննություն։